Մնացականյան, գիտեք Ռուսաստանի սահմանափակումների մասին, կոնկրետ գյուղմթերքների մասին, ձեզ դեռևս այս ուղղությամբ եմ տալիս հարցադրումը։ Պարոն Կարապետյանը, Կարեն Կարապետյանի մասին էր, Սամվել Կարապետյանի մասին էր խոսքը, հայտարարել էր, որ կոնկրետ ձեր ուժը քայլեր են ձեռնարկելու, նաև Ռուսաստանի իշխանությունների հետ բանակցելու, որպեսզի հնարավորինս այդ սահմանափակումները հանվեն և մեր տնտեսվարող հայրենակիցները չտուժեն։ Այդ ուղղությամբ քայլեր արվում են։ Բնականաբար հնարավորինս բոլոր քայլերը ձեռնարկվում են, որպեսզի օր առաջ բացվի սահմանները մեր տնտեսվարողների համար, որովհետև ինքներդ եք տեսնում արդեն ձկնաբուծարանները լուրջ խնդրի առաջ կանգնած, լոլիկում արդեն սուպերմարկետում լոլիկների գինը օրեր են լինում իջնում են մինչև 90 դրամ, դա նշանակում է, որ առնվազն 70 դրամով է սուպերմարկետը վերցնում, իսկ այդ ինքնարժեքի մեջ չի կարող տնտեսվարողը ուղղակի վնասով դուրս չգալ։ Պլյուս դրան արդեն մնացած ոլորտները, դե ծաղկի շուկան արդեն բոլորդ եք տեղյակ, թե ինչպիսի գնանկում է տեղի ունեցել և ինչպիսի վատ պայմաններում են։ Վերջերս մի ջերմատնային տնտեսությունում էի, ծաղիկ աճեցնող, որը մոտ 50-60 հազար դոլարի ծաղիկ էր, ուղղակի հանել էր, այրել էր։ Ու այս խնդիրների մեջ ինձ ամենաշատը նյարդայնացնում է իշխանությունների այս ցինիկ կեցվածքը, որ մի 4-ը բեռնատար կամ 5-ը բեռնատար հանել են Լեհաստան ու խոսում են եվրոպական շուկա գրավելու մասին, մի երկու հա, դիվերսիֆիկացիայի մասին, դիվերսիֆիկացիա անելու համար առնվազն 8 տարի բարձրաձայնում ենք, որ մեր պտուղ բանջարեղենները ունեն որակի խնդիր, պետք է պետական հստակ քաղաքականություն, միջամտություն, որ այդ որակի խնդիրը չունենա, պետք է հստակ քաղաքականություն, որ ցանկացած մթերքի արտադրության մեջ լինի հետագծելիություն, որպեսզի տնտեսվարողը, արտահանողը փորձի ֆերմերից գնել, հասկանա ինչ պարտանյութեր, ինչ թունաքիմիկատներ, ինչ տարբեր այլ նյութեր է օգտագործել, որը համապատասխանում է եվրոպական չափանիշներին, թե ոչ։ Եվ ընդհանրապես այս մեծ բիզնեսի, մեծ առևտրի մասին պատկերացում չունենալով, մարդկանց հասցնելով այս վիճակին, ու սենց թեթև, ոնց որ Արցախյան պատերազմի ժամանակ էր, չէ, մի հատ աթս էին խփում, թուրքը մի 5 գյուղ գալիս էր, այդ աթսն ցույց էին տալիս, ասում էին, իսկ էդնեց հաղթեցինք, հաղթում ենք, հիմի նույնը տնտեսության մեջ է։ Մեր տնտեսվարողները շատ վատ վիճակի մեջ են ու բնականաբար մենք որպես կուսակցության ներկայացուցիչ և մեր կուսակցության ղեկավարը բոլոր հնարավորինս քայլերը պետք է ձեռնարկենք, որ օր առաջ սահմանները բացվի։ Պարոն Մնացականյան, ձեր կարծիքով ինչու Հայաստանի ժողովրդի նկատմամբ սկսվեցին այս պատժամիջոցները հենց ընտրություններից անմիջապես հետո և դրան նախորդած ժամանակահատվածում։ Ասեմ, ուրեմն քրոնոգրաֆ, տեսեք, եթե քրոնիկոնին հետևեք, նման դեպք եղել է 2024 թվականին, նման դեպքեր եղել են 2023 թվականին, ասեմ ավելին, 2024 թվականին Ռուսաստան Ռոսսելխոзнադզորի կողմից առնվազն 3 նամակ է եկել մեր ՍԱՏՄ-ի որակի հետ կապված խնդիրներով և բացարձակ որևէ պատասխան չի հետ դարձել այդ նամակի տեսքով Ռոսսելխոзнադզորին։ 2024 թվականին 19 ընկերություն գցեցին սև ցուցակ, եթե կհիշեք։ 2025 թվականին էլի ծաղկի շուկա հետ նորից աստիճանաբար բացեցին, հիմա նորից այսքան զգուշացումից հետո փակեցին։ Ես չեմ կարող քաղաքական գնահատական տալ, ասել քաղաքական ենթատեքստ ունի, թե տնտեսական, բայց եթե տնտեսական, քաղաքական ենթատեքստ ենթադրենք չունի տնտեսականով, եթե պետությունը այս 8 տարի կարողանար ճիշտ կազմակերպել և խոսային շուկայի դիվերսիֆիկացման մասին խոսել, խոսել, խոսել ու ոչինչ չանել, մենք այսօր այս վիճակում չէինք լինի։ Ընդդիմախոսներն ասում են, որ Ռուսաստանը, պաշտոնական Մոսկվան պատժում է Հայաստանի քաղաքացիներին Նիկոլ Փաշինյանին ընտրելու համար։ Ես բերեք մեկնաբանություն չտամ, որովհետև ես իրականում քաղաքագետ չեմ, չեմ կարող որևէ մեկնաբանություն տալ։ Ես խոսում եմ գյուղատնտեսության ոլորտից, ես խոսում եմ գյուղատնտեսության մեջ առկա խնդիրներից, որը միջը անդամ եք, չէ՞։ Քաղաքական թիմի անդամ եմ, բայց քաղաքական թիմի անդամ ավելի լավ է այդ ես չեմ ասում քաղաքականության, չեմ, խնդրում եմ մի մանիպուլացրեք, ես լրատվական դաշտի հետ աշխատել եմ։ Ինձ համար մասնագիտական, ես սիրում եմ ավելի շատ մասնագիտական ուղղվածությամբ խոսել, որովհետև ես ինձ կոմպետենտ եմ համարում հենց այս ուղղվածության մեջ և փորձում եմ այս հարցերին պատասխանել։ Եվ որ փուլում են այդ դեպքում, պարոն Մնացականյան, ժամանակը կա, կերևա, կտեսնեք, քայլեր ձեռնարկում են, ամեն ինչ արվում է, որպեսզի հնարավորինս կարողանան ընդհանուր եզրեր գտնել բանակցային, որպեսզի կարողանան մեր գյուղմթերքը արտահանվի։ Սամվել Կարապետյանը ունենալով ուժեղ կապեր Ռուսաստանի Դաշնությունում չի կարող կարգավորել այս խնդիրները։ Այդ մի օրվա լուծելու հարց չի, որ մի օրվա մեջ կարգավորվի, դա անջատիչ չի, էլի, ասանքի որ այսօր անջատեցին, վաղը կարողանաս միացնել։ Դա Դա իրանից ենթադրում է պրոցեսներ եւ եթե համաձայնություն էլ կան, բնականաբար որոշակի պայմաններ են լինելու, առաջինը որակի վերահսկման, որակի հետ կապված հետագծելիության ստուգման, որակի վրա աշխատանքի ուղղության հետ կապված եւ ըստ այդ քայլերի հերթականության նոր կսկսի աստիճանաբար բացվել։ Դա միանգամից մի օրվա մեջ չի բացվելու։ Այո, Փաշինյանը Միշուստինի հետ հանդիպումից հետո ասում էր պայմանավորվածություններ կան, կլինեն, կտեսնենք։ Արդեն բավական ժամանակ անցել է, ուզում եմ հասկանալ տնտեսվարողները որևէ փոփոխություն տեսնում են այս ընթացքում։ Եթե ընդհանրապես արտահանում չկա, հետևաբար փոփոխություն էլ չկա։ Եթե ընդհանրապես առեսպա գյուղատնտեսական որևէ մթերք չի մտնում ռուսական շուկա, նշանակում է որևէ պայմանավորվածության արդյունք չկա ներկա պահին ու այս վիճակն է։ Տեսեք, Սամվել Կարապետյանին պատկանող, նրա ընտանիքին պատկանող Դալմա Մոլ առևտրի կենտրոնում կա Երևան City, որը գիտենք ում է պատկանում։ Օրինակ, դուք չեք դիտարկում որպես քաղաքական թիմի անդամ, որ Երևան City-ից դուրս բերվեն պտուղ բանջարեղենը եւ շարքային գյուղացու մթերքը բերվի այնտեղ վաճառքի։ Իսկ կներեք, հազար ներողություն, Երևան City-ում, թե Զովքում, թե մնացած սուպերմարկետներում գյուղմթերքում է։ Հայկական։ Մենք հիմնականում նաև տեսնում ենք Բանանը արտասահմանյան։ կարող է հայկական Միայն չլինի, բանան, բանանը Հայաստանում չի աճում։ խաղողը եւ այլ Խաղողը այս մրգեր։ պահին բերքը դեռ չեն հավաքել, խաղողը չի հասել եւ City-ում կարող է լինել նաև խաղող։ Պլյուս Դալմա մոլում տնտեսվարողը ի դեմս Երևան City-ների վարձակալության վերցրել է տարածքը եւ ինքը գործունեություն է ծավալում եւ վարձակալը ոնց որ դուք ինչ որ տուն վարձեք, ձեր տան մեջ ապրեք եւ տանտերը գա ձեզ տիպի, ասի գիտեք ինչ կա, դուք այս տան մեջ սա պիտի չանեք, նա Բա պիտի անեք։ Նիկոլ Փաշինյանը ո՞նց է անում Գագիկ Ծառուկյանի հետ։ Դե Նիկոլ Փաշինյանը անում է, դա անոմալ երևույթ է, դա կոնկրետ մարդու մասնավոր սեփականության դեմ ոտնձգություն է, ինչը շատ վատ հետևանքների է բերելու Հայաստանի թե տնտեսության մեջ, թե քաղաքականության մեջ։ Նման բան ամենամեծ խնդիրներից մեկը հենց արդեն մարդու սեփականության իրավունքի դեմ ոտնձգությունն է։ Ու սա անհետևանք չի մնալու։ Իշխանական ցանկացած կամայականություն քաղաքական դաշտում անհետևանք չի մնալու։ Պարոն Մնացականյան, երեկ ձկնաբույծ էր հայտարարում էր, որ 25-30 տարի պահանջեց մինչև ռուսական շուկայում իրենք կարողացան ճանաչողություն ունենալ եւ Եվրոպական միություն արտահանվելու համար նախ նաև մարքեթինգային քայլեր են դրել։ Ինչքան ժամանակ սրանում կպահանջվի, որ այս տնտեսվարողների հարցը լուծվի եւ ձեր քաղաքական ուժը ինչպես կարող է աջակցել այս դեպքում ձկնաբույծներին։ Տեսեք, Եվրոպական միության հետ կապված մի քանի գործոններ կա, որ չգիտեմ ինչի, տեսեք, Պապոյան Գևորգի հետ հիշում եք, երբ որ մեր Գրիգորյանը խոսաց, անդադ շեշտում ասում է թարմ ձուկ, պաղեցված ձուկ, իրանք թեման թեքում են սառեցված ձկան հետ, դա պատահական չի։ Առաջինը այն թարմ ձուկը եւ պաղեցված ձուկը, երբ որ հասնում էր Ռուսաստան, հասնում էր 2 օրում եւ ժամկետների մեջ տեղավորում էր։ Եվրոպական միության շուկա, ես ինքս Եվրոմիություն արտահանող տնտեսվարող եմ եղել։ Եվրոպական միության շուկա արտանելու համար քեզ առնվազն 10-12 օր է պետք, մինիմում։ Այսինքն պաղեցված ձուկը որպես այդպիսին ուղղակի չի հասնի Եվրոպական միություն։ Դրան գումարած ինքնարժեքի հետ կապված խնդիրներ կան։ Այն հակաբիոտիկները, այն նյութերը, որ մերոնք են օգտագործում ձկնաբուծության մեջ, եվրոպական ստանդարտներին չեն համապատասխանում։ Եթե եվրոպական ստանդարտին համապատասխանող հակաբիոտիկներ եւ այլ նյութեր օգտագործեն, արդեն ինքնարժեքի մեջ ընդհանրապես չեն տեղավորվում, գինը ինքնարժեքը բարձրանալու եւ մրցունակ չեն լինելու։ Այս մասին Բայց իրենք ասում են, որ լրիվ համապատասխանում է ՍԱՏՄ-ի Դե լրիվ համապատասխանում է ՍԱՏՄ-ի ղեկավարի ասելով, թող մի կիլո գնամ թարմ կամ պաղեցված ձուկ արտահանեմ։ Ծով ունեցող երկրների հետ ոնց կարող է լինել։ Կամ այդ տնտեսվարողների մասին ինչի այդքան վատ կարծիք ունեք, որ այսինքն այդ Եվրոմիության շուկան կար, տնտեսվարողների տեղը չգիտեն։ Հասկանում եք, այդտեղ հակասությունը կա։ Չէ, գրանցվելու բանի հարց չի, եթե միջև էդ էլ, եթե հնարավոր լիներ, տարբերակ լիներ, ենթադրենք մեր իշխան ձուկը կամ եւ այլ ձկնամթերք արտահանելու, նրանք չեն սպասելու իշխանության որոշակի քայլերին, որից հետո իրանք փորձեին անեին։ Ու եթե տեսնում եք իշխանության խոսույթը, մենք պայմանավորվեցինք, որ այսենց անենք, մենք դիտարկեցինք հնարավորությունները, չէ, ախր բիզնեսի մեջ տենց չի, չպիտի դիտարկես, արդեն ասես այս հնարավորությունները ստեղծել է, մենք սա կարանք անենք, սա կարանք անենք, դուք էլ սա արեք։ Պլյուս, այդ Եվրոպական միության շուկա եւ այլ շուկաներ, որ սենց հաղթական ցույց են տալիս, ենթադրենք լավագույն դեպքում 1 միլիոն հատ ծաղիկ, 96 միլիոն հատ ծաղիկ արտահանվել Հայաստանից։ 1 միլիոն հատ ծաղիկ արտահանել են, դա պետությանը օգուտ չի, որովհետեւ իրանք սկսել են սուբսիդավորել, ինչը կարճաժամկետ է։ Ու արդյունքում դուրս է գալիս, որ այդ սուբսիդիաներով ինչ որ ձև զսպում են, ինչը կարճաժամկետ է։ Եթե այդ սուբսիդիաները հանեցին, թողեցին բնականոն վիճակով, այդ տնտեսվարողները էլի չեն կարողանալու արտահանել։ Եւ եվրոպական շուկա, եւ արաբական շուկա։ Պլյուս լոգիստիկ խնդիրները, որ բազմիցս խոսվել է լոգիստիկ խնդիրներից, հայկական բեռնատար դու չես կարողանում։ Ես իմ բեռը միշտ արտահանել եմ վրացական բեռնատարներով, միշտ, որովհետեւ վրացականով ավելի հեշտ է եղել, ավելի հարմար է եղել։ Մենք այդ լոգիստիկ խնդիրները չլուծած, ապրանքի որակի հետ կապված։ Կհիշեք 2024 թվականին, երբ որ հայկական ՀԿ-ներից մեկը մեր Պիպոյան Դավիթի հետ շուկայից ուղղակի գնեցին գյուղմթերք եւ տվեցին ՀԱԲԼՑԿ պետական լաբորատորիա ստուգման եւ բոլորը նորմերին չէր համապատասխանում, չի արգելված նյութերի քանակը, ոչ մեկինը չէր համապատասխանում։ Ու դրա մասին բազմիցս քանի տարի խոսում ենք։ ՍԱՏՄ-ն անգործունակ նստած է։ Անասնապահության ոլորտում ունենք խոշոր եղջերավոր անասունների գլխաքանակի այնքան անկում, որ այսօր արդեն տավարի մսի գինը դարձել է նվազագույնը, ոսկորոտ միսը 4200։ Ու մենք այդ մասին խոսել ենք փետրվարին, ես եմ հայտարարություն արել, այն 3400 դրամի ժամանակ ասեցի, հեսա սկսելու է գինը թանկանալ, բոլորը հիշում եք, բոլորը տարածեցիք։ Այս ամեն ինչը, որ մենք տեսնում ենք եւ տեսնում ենք մեծ մակարդակով, ինչա տեղի ունենում ու խոսում ենք բարձրաձայն մենք, շատ ժամանակ չի անցնում։ Մեր խոսացածը չի անցնում, որովհետեւ իրանք եթերով կարողանում են փոկել այդ փոքր սենց հաղթանակներ ցույց տալ, գրավեցինք շուկան, էս արեցինք, էն արեցինք, մտանք մեր Բալթյան երկրներ, ու այդ նվազագույն, այդ ծիծաղելի փոքր քանակները խոսում են 5 մեքենա 100 տոննա հանեցինք Լեհաստան։ Ծիրանի արտահանման մեջ, ընդհանրապես պտուղ բանջարեղենի արտահանման մեջ մի տնտեսվարողը կարող է 5 մեքենա նույնիսկ փչացնի թափի, որ դա խնդիր չի ծագում էլ, իսկ այսօր 5 մեքենա արտահանել ինչ որ մի հատ լեհական խանութների ցանց ցույց են տալիս մեծ ձեռքբերում։ Հենց էս է խնդիրը։